Վերջից սկիզբ կամ ավելի ճիշտ սկզբից մինչև նոր մեկնարկ։ Ճիշտ եւ ճիշտ բակալավրիատի կրթության տևողությամբ ամերիկյան համալսարանի նախագահի վերջին 4 տարիները կինոժապավենի նման անցնում են շարժապատկերով։ You see Dr. Boghosian, right? Participating in annual digital Բրյուս Պողոսյանի կառավարման տարիներին հատկապես ակնառու է ամերիկյան համալսարանում բակալավրիական կրթության հիմնումը։ Մի քիչ ուշացած, մի քիչ շտապելով, կրթության նախարար Արմեն Աշոտյանը ամբյոնի մոտ հատկապես կարևորեց ամերիկյան համալսարանի բակալավրիական կրթության ներդրումը։ Ոչ լիարժեք կրթական ծառայություններ մատուցող բարձրագույն ուսումնական հաստատություն վերածվեց արդեն երկրորդ տարինը համակարգային ազդեցություն ունեցող ուսումնական հաստատության։ 4 տարիների ընթացքում կրկնապատկվեց ուսանողների թիվը եւ ամերիկյան համալսարանի շարունակական կրթության բաժինը Ղարաբաղում մեկնարկեց նոր ծրագրեր։ Համալսարանի հիմնադիրն ու գլխավոր գործընկերը ամերիկյան կառավարությունն է։ Միանցյալ Նահանգների համար Հայաստանում չկա ավելի կարևոր գործընկեր, քան ամերիկյան համալսարանն է իր անձնակազմով եւ ուսանողներով։ Նրանց հետ միասին մենք բազմաթիվ ծրագրեր ենք իրականացրել։ Դոկտոր Բրյուս Պողոսյան, ձեր եւ ձեր թիմի շնորհիվ Գրեթե վերջին զանգի հուզմունքի նման դոկտոր Պողոսյանը կես անգլերեն, կես հայերեն արտահայտեց իր հուզմունքը։ Ամենասկզբում ամերիկյան գործընկերները թերահավատ էին, որ Հայաստանում հնարավոր է հաջողության հասնել, բայց դոկտոր Պողոսյանը եկավ ու կարողացավ հակառակն ապացուցել։ Ես, որ ծնվել ու մեծացել եմ Օդար ապերում, հայրենիքից հեռու, հատկապես շնորհակալ եմ ինձ ծեր միջավայրում ընդունելու համար։ Շնորհակալ եմ Հայաստանի կարևոր համալսարանից մեկի հեղը ինձ վստահելու համար։ Բրյուս Պողոսյանը կվերադառնա Մասաչուսեթսի Թավց համալսարան, բայց գլխավոր խոստումը դարձյալ Հայաստան գալն է։ Այս տարիներին նրա կատարած աշխատանքի համար Արմեն Աշոտյանը պարգևատրեց նախարարության բարձրագույն ոսկե մեդալով։ Զորապարյան Արմեն Շահոյան, ArmNews։